Այդ սպառնալիքներն ինձ չեն վախեցնում, Արցախ այցելած Ֆրանսիայի նախագահի թեկնածուն Ալիևին 24news.am-ը գրում է. Ֆրանսիայի նախագահի թեկնածու Վալերի Պեկրեսը դատապարտել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի կողմից Արցախ կատարած այցից հետո իր հասցեին հնչեցրած սպառնալիքները։ Նա դատապարտել է այդ սպառնալիքի լրջությունն իր համար նկատելով, որ չի կարող ազատ ճանապարհորդել ուր ուզում է։ Իսկ Ֆրանսիայի կառավարության խուլ լռությունը շատ ցնցող է համարել։ Այս սպառնալիքներն ինձ չեն վախեցնում և ես կցանկանայի, որ Ֆրանսիայի կառավարությունը պաշտոնական պատասխան տա օտարերկրյա պետության ղեկավարի կողմից Ֆրանսիայի նախագահի թեկնածուին ուղղված այս սպառնալիքին, ասել է Պեկրեսը։ Ավելի վաղ Ալիևը հայտարարել էր, որ Բաքուն դժգոհություն է հայտնում ռուս խաղաղապահներից կապված Պեկրեսի Արցախ կատարած այցի առնչությամբ։ Մեզ ասացին, որ իբր աչքաթող են արել, չգիտեն, ասել են, որ Պեկրեսը սովորական մեքենայով է եղել։ Կասեմ այնպես, ինչպես կա, դժվար է հավատալ։ Այս այցելությունը կազմակերպվել էր, քանի որ Պեկրեսը չի կարողացել իր հետ տանել նրանց, ում ուզում է։ Նրան ուղեկցել են սահմանափակ թվով մարդիկ։ Նրա հետ եղել է Ֆրանսիայի ԱԳՆ նախկին ղեկավարը, եվրահանձնակատար Բարնիեն և մեկ այլ պատգամավոր, ասել է Ալիևը։ Նրանք թաքուն են գնացել այնտեղ հասել, իսկ նրանց այցելության լուրը հայտնի է դարձել վերադարձից հետո։ Երևի վախենում էին, որ Լաչինի միջանցքում կկալանավորենք։ Եթե իմանայինք, որ նրանք այնտեղ են, հաստատ թույլ չենք տա, որ վերադառնա, հավելել է Ադրբեջանի նախագահը։